պարոն Կարապետյան, ցանկանում եմ մի քանի փոքրիկ մեջբերում անել։ Ասեց, ինչքան շուն շանգյալ կա, բերել ես, գրանցել ես շտաբիդ վրա, 200 ես տալի, հարազատներին սաղին գցել ես գյուղերը, 100 ես տալի։ Մի հատ էլ, հաջորդը, մի հատ էլ սպորտայինի պես հիմա ամենամոդայիկ շալվարները որ կան, թափ թազա ա, պտի բանը բացել տաս էլի, կարճ ա ինքը, բայց զապաս ունի էլի, թափ թազա յուղը վրեն։ Հաջորդը, հմի էդ Հակոբիկի մոտ փող մող ֆռում ա, արա հա, Հակոբիկի մոտ ախպեր փող չի ֆռում, բայց ասեց կֆռա բան, ինձ ասեց գազիդ փողը բանն էլ կմուծեմ, բան ես իմ, հեսա դվիժենի կանի ախպերդ, երկուշաբթի, երեքշաբթի չկորես, որ մի հատ էլ տեղ իջնենք, մարդա մի 100-150 հազար վեգալ ենք։ Սրանք պարոն Կարապետյան հակակոռուպցիոն կոմիտեի տարածած գաղտնալսումներն են, որտեղ ձեր շտաբի աշխատողներն են, թիմակիցները, պարոն Կարապետյան, ցանկանում էի տեղեկանալ, արդյոք դուք լինելով միլիարդատեր մարդ, սրա հետ կապ չունեք, ձեր շտաբի աշխատակիցները իրենց սեփական նախաձեռնությամբ գումարներ են բաժանում, ենթադրյալ ընտրակաշառք են բաժանում տարբեր մարդկանց ձեր շտաբերի միջոցով։ Եւ երկրորդ փոքրիկ հարցը սրանից բխող նաեւ, այս ձայնագրությունները դեժավյու առաջացրեցին, պարոն Կարապետյան, շատերիս մոտ, կարծես հանրապետականների ժամանակվա թաղային խուժանի խոսույթներն էին վրա արտասանում եւ դրա թաղային խուժանին հիշեցինք։ Պարոն Կարապետյան, արդյոք հիմա ձեր դուք այդ փողի մասնակից եք, բաժանման պրոցեսի մասնակից եք, եւ երկրորդը, այս թաղային խուժանով եք դուք ուժեղ, որ հայտարարում եք ուժեղ ենք, ուժեղ ենք, հաղթելու ենք գործող իշխանությանը, այս թաղային խուժանն է ձեր ուժը։ Շնորհակալ եմ։ Այ, մեր երկրում կաշառք տվողն էլ է գործող իշխանությունը, կաշառք վերցնողն էլ է գործող իշխանությունը։ Մենք որպես առաջատար ուժ կաշառք տալու կարիք չունենք։ Իսկ եթե դուք անհանգստացել եք կարճ շալվարի մասով, մենք ամեն ինչ կանենք, որ դա նվիրեն Փաշինյանին։ Չգիտեմ, դա հետո կաշառք կհամարվի, թե չէ։ Նույնիսկ դուք ինչը կարդացիք, ես չհասկացա, դուք ձեր կարդացից ինչ հասկացաք, որտեղ էր կաշառքը։ Մարդիկ ընդհանրապես Հայաստանում ներկա ռեպրեսիաների պայմաններում իրար հետ բարեկամական զրույց ունենալը դարձել է հանցագործություն։ Փեսան աներոջը քյաբաբ հյուրասիրելը դարձել է հանցագործություն, տանում են մարդկանց կալանքի։ Դա ընդամենը գործող իշխանության ցնցումներն են, վախերն են, որը արտացոլվում է այդպիսի տեսքով։ Մենք պետք է հասկանանք, ով է ձայնագրում, ինչ են ձայնագրում, խի են ձայնագրում։ Ես վստահ կարող եմ ասել, մենք ամեն ինչ անում ենք օրենքի սահմաններում, քանի որ եթե մենք գոնե մեկ սխալ թույլ տված լինեինք, ամեն սխալի համար մենք գիտենք, հարյուրավոր մարդիկ հայտնվելու են բանտերում, բայց իրենք մի բան չեն հասկանում, որ իրենք էլ չեն տիրապետում իրավիճակին։ Իրենք բանտարկելով մեր մարդկանց չեն կարող բանտարկել այդ մարդկանց մտքերը, չեն կարող բանտարկել այդ մարդկանց սկզբունքները, չեն կարող բանտարկել այդ մարդկանց համառությունը եւ իրանք բոլոր տեղերը ունենալու են ֆիասկո։ Դուք դրանում չկասկածեք, որովհետեւ իրենք ամեն ինչ անում են ոչ օրենքի սահմաններում եւ այդ անողները օրենքի սահմաններում պատասխան են տալու։ Մի հատ ճշտող հարց ուղղակի, պարոն Կարապետյան, ճիշտ հասկացա, որ դուք չեք հերքում, որ սա ձեր թիմակիցներն են ու ուղղակի դուք այստեղ կաշառք չեք տեսնում, սա ուղղակի բարեկամական զրույցներ են, ոչ մի ընտրակաշառքի մասին խոսք չկա։ Ես ոչ թե հերքում եմ կամ չեմ հերքում, ես նույնիսկ չգիտեմ, դուք կարող եք չհավատաք, ես ոչ մի առաջի անգամ ձեզանից լսեցի ինչ որ ձայնագրություն էր։ Ես գիտեմ ձայնագրությունների մասին, բայց ես ընդհանրապես չեմ լսում, որովհետև ես վստահ եմ, որ մեր կողմից ոչ մի կաշառք, ոչ մի ապօրինություններ չի կատարվում եւ չի կատարվելու։ Շնորհակալություն, News AM, ապա։